Լոռու մարզի Թեղուտ համայնքում 205 տնտեսություն և 850 բնակիչ կա։ Գյուղում գլխավոր խնդիրը կապույտ վառելիքի բացակայությունն է։ Թեղուտում խմելու ջրի հարցի լուծումը ընթացքի մեջ է։ Ճանապարհները համայնքում բարեկարգ են։ Թեղուտում դպրոցը վերանորոգված է, նախադպրոցական ուսումնական հաստատությունը ևս։ Այս բարիդրությամբ գազաֆիկացված չէ։ ԹԲ-ն խոսք հատվել, որ ծախսերի 50%-ը իրենք հոգան։ Իհարկե նախկինում խոսք տվել, այս բրոնզի գների անկումից հետո կոնկրետ չեն կարող ասեմ։ Ջրի խնդիր ունենք, համարը վերջացրել ենք կաքարակից, էկող ջրագծին միացել ենք, այս պահին լրիվ ներքին ցանցը ավարտած է, դիտահույը տեղադրած, ջրամբարը վերանորոգված, մեր նախկին ունեցել ջրամբարը։ Համայնքում կա գյուղ տեխնիկայի սակավություն, իսկ ոռոգման ջուր չկա, անհրաժեշտություն էլ չկա, վարելահողերը համայնքում քիչ են։ Փողոցների լուսավորվածության հարցը համայնքում լուծված է։ Գյուղացիները հիմնականում զբաղվում են անասնապահությամբ, այգեգործությամբ, որոշներն էլ աշխատում են Թեղուտի հանքարդյունաբերական գործարանում։ Անի Հարությունյան, Մոլորակ։